Բարև ձեզ։ Ուրեմն սպայն մենք սովորել ենք զանգվածներ եւ while կամ քանի դեռ ցիկլը, հա, ցիկլը։ Եկեք փորձենք այդ ամենը կիրառել իրար հետ, որպեսզի դուցենք մի հատ էլեմենտար խնդիր։ Պատկերացրեք, մենք ունենք այսպեսի զանգված, let's a, որի մեջ թող լինեն ինչ որ արժեքներ, կարևոր չի։ Եկեք թող լինի Հակոբ, Poghos, Petros, Aramis, եւ Nika։ Yes. Okay. Հիմա պատկերացրեք, մենք մեզ պետք է անել հետեւյալը։ Ուզում եմ հերթականությունը այս զանգվածի փոխել։ Այսինքն դենս ուզում անեմ, որպեսզի Nika-ն լինի, ոչ թե լինի Հակոբ, Poghos, Petros, Aramis, Nika, այլ լինի Nika, Aramis, Petros, Poghos, Հակոբ։ Այսինքն տեղերով որ փոխեք։ Ինչպես կարելի է դա անել։ Ամենահեշտ վարիանտը հետևյալն է։ Ուրեմն մենք ընդհանրապես մի հատ ցիկլով պատտվում ենք, չէ՞։ Ու ինչ ենք անում, ուրեմն ամեն անգամ այդ ցիկլի, ուրեմն մենք կարող ենք ողնել երկու փոփոխական, մեկը S ինդեքսի համար, ձախ կողմի ինդեքսի համար, մեկը աջ։ Եվ ընդհանրապես արժեքները տեղերով փոխենք։ Այսինքն վերջինները փոխենք, հետո մտնենք մի հատ ներս, այդ դրանք փոխենք, հետո մտնենք մի հատ ներս, այդ դրանք փոխենք, մտնենք մի հատ ներս, այդ դրանք փոխենք եւ այլն։ Եթե զույգ լինի, բանը ամբողջը, օքեյ, վերջում sense տտտա, ամենավերջում կփոխենք ու կպրծնենք։ Եթե կենտ լինի, ամեն ինչը տենց կփոխենք, կփոխենք, վերջին մեջտեղը կմնա իր տեղը։ Օքեյ, որտեղ մեջտեղինը պետք է չի փոխել, երբ որ մենք ուրեմն շուր ենք տալիս իրաց, չէ՞։ Okay, եկեք տեսնենք ինչպես կարելի է դա անել։ Ուրեմն եկեք ստեղծենք երկու փոփոխական, մեկը ձախ կողմինը, որպեսի հետևենք, մեկը աջ, որպեսի հետո տեղերով փոխենք։ Ուրեմն let i փոխ 0-ով սկսի, իսկ այդ կոդը թող ձախինը լինի, իսկ i2, հա, թող լինի աջ կողմինը։ Դա ուրեմն ձախ կողմից մենք կսկսենք s արժեքով, իսկ s արժեքը որ ինդեքսի մեջ է, ամենաառաջին, ամենաձախ ինդեքսը դա 0-ն է, չէ՞, դրա համար հետեւաբար մենք կարելի ենք 0։ Իսկ s ինդեքսը ի՞նչ է։ Դե s ինդեքսը ուրեմն s array զանգվածի երկարությունն է -1, չէ՞։ Այսինքն մենք ստեղ կարող ենք անել a.length -1։ Ահա, հիմա ինչքան պետք է պատտվենք։ Դե եկեք պատտվենք, քանի որ i-ը ավելի քիչ է, քան a.length divided by 2։ Այսինքն s ամբողջ զանգվածի քանակի կեսը։ Դե քան է s length-ը, ինչքան է զանգվածի։ Դե կա 1, վերջին ինդեքսը ի՞նչ է։ 0, 1, 2, 3, 4 + 1 5, չէ՞, երկարությունը 5 է այս զանգվածի։ Okay, զանգվածի երկարությունը 5 է, 5 բաժանած 2 եղավ 2.5, չէ՞, 2.5։ Այսինքն մենք պետք է այնքան պատտվենք, քանի որ i-ը ավելի քիչ է, քան 0.2.5։ Okay? Okay, դե եկեք ուրեմն սկսենք 0-ով ու տեսնենք։ Եկեք ուրեմն s array ուրեմն i արժեքին վերագրենք s array i 2 արժեքին։ Okay. Այս խնդիրը ինչու՞ է։ Եթե մենք տենց անենք, եթե Nika-ն ուրեմն վերագրենք ստեղ, Հակոբը կկորի։ Մենք պետք է Հակոբին հիշենք միտեղ։ Հենց որ եկեք ստեղծենք մի հատ փոփոխական d, որին ուրեմն մենք կվերագրենք ai-ի արժեքը։ Հիմա ai-ի արժեքին մենք կփոխանենք, այսինքն եթե Հակոբն էր, ուրեմն Հակոբը կմնա d-ի մեջ, Nika-ն կվերագրվի Հակոբի տեղում։ Հիմա էլ ուրեմն Հակոբին պետք է հետ գրենք Nika-ի տեղում, այսինքն հիմա AI i2-ն պետք է լինի D։ Okay, հիմա մենք պետք է Հակոբից հիմա անցնենք մի քայլ առաջ, չէ՞, այսինքն մեր i-ը պետք է մի հատով առաջ գա, դրա համար i-ն ասում ենք i + 1, իսկ i2-ն, որը հիմա Nika-ի վրա է, պետք է մի հատ ձախ գնա, մի հատ քիչ, իր ինդեքսը պետք է մի հատով պակասի, դրա համար ասում ենք i2 թող լինի i2 -1։ Այսինքն i-ը մի հատ առաջ գնաց, գնայք i-ը մի հատ առաջ գնաց, Nika-ն մի հատ հետ գնաց, օքեյ, ձախինը մի հատ հետ գնաց, Nika-ից եկանք Aramis-ի մոտ։ Ուրեմն պատտվեցինք i-ը հիմա 1 է, չէ՞, 1 ավելի քիչ է, քան 2.5, այո, դե մտանք։ Ուրեմն այս ժամանակ ուրեմն կկարդանք Poghos-ին,
ու կվերագրենք d-ի մեջ, որտեղ i-ը հիմա 1-ը, չէ՞։ Okay, i2-ը հիմա եթե ուրեմն 4 էր, հիմա դառավ 3, չէ՞։ Ուրեմն i3-ը դա Aramis-ն է։ 0, 1, 2, 3, Aramis-ը։ Հիմա մենք Aramis-ին կվերագրենք Poghos-ի տեղը, դա s է։ Հետո էլ Poghos-ին, քանի որ հիշեցինք, հետո հետ կվերագրենք իրեն։ Okay? Հիմա i-ն ուրեմն կգումարենք 1 հատ, եւ կգնանք առաջ։ Okay? Այսինքն Aramis-ից հիմա կգնանք մի հատ ցախ, ստեղից էլ կգնանք մի հատ հետ։ Երկուսն էլ հիմա Պետրոսի վրա են։ Okay? Հիմա եկանք ստեղ, արդեն i-ը դարավ 2։ 2-ը ավելի քիչ է, քան 2.5։ Այո, ավելի քիչ է։ Okay, այսինքն հիմա համ i-ն է Պետրոսին նայում, համ i-2-ն է, i-2-ն է Պետրոսին նայում։ Ինչ կստացվի, որ ուրեմն մենք Պետրոսին ինքն իր վրա կվերագրենք։ Չէ, այսինքն իրականում վերջում ոչ մի բան չի փոխվի։ Ինչու՞ կաշխատի։ Okay, լավ։ Իրականում կարող ենք դե ինչ-որ ավելի օպտիմալ ձևի գրենք, բայց սա կաշխատի։ Okay, այսինքն եթե եկեք փորձենք տեսնենք աշխատում է սա թե չէ, եկեք alert անենք a-ը ամենասկզբից, միջև մենք մեր շուտ տվալը։ Հետո ամենավերջում տեսնենք կփոխվի, ուրեմն run ենք անում, ուրեմն ինքը սկսում է այսպես, հա, Հակոբ, Պողոս, Պետրոս, Արամիս, Նիկա, ինչպես տեսնում ենք։ Հետո այս գործողությունից հետո տեսնենք ինչ կլինի։ Նիկա, Արամիս, Պետրոս, Պողոս, Հակոբ։ Ճիշտ է։ Ստացվեց։ Okay. Էլի մի անգամ էլ բացատրեմ, որպեսզի սա լինի ավելի պարզ։ Ուրեմն մենք ունենք զանգված, որի մեջ կան ինչ-որ անուններ, մեր նպատակը այդ զանգվածի արժեքները, արժեքների հերթականությունը շուտ տանք, որպեսզի վերջինը լինի առաջինը եւ այլն եւ այլն, հա։ Ստեղ ուրեմն մենք գրում ենք էկրանի վրա իր եղած վիճակը, հա, միջև շուտալը։ Հետո ստեղ ստեղծում ենք երկու փոփոխական, որպեսզի հետևենք ինդեքսները, տեղերը։ Մի հատ ոնց որ ցավ կողմից, մի հատ աչ, հա, ու տենց ուրեմն իրար sense մոտիկացնելով, շուտ տալով, մոտիկացնելով, շուտ տալով, մոտիկացնելով, շուտ տալով sense գնալու ենք եւ փոխելու ենք տեղերով։ Okay, գիտեք ինչ անենք, եկեք մի հատ debugger-ով անցնենք, որպեսզի նույնիսկ ավելի պարզ լինի ինչա կատարում։ Ուրեմն debugger-ը բացեմ։ Ինչպես տեսնում եք, debugger-ը ստեղ դրեցի, ոչ թե ամենավերևում։ Ինչու՞։ Debugger-ը ուրեմն այս գործիքին ասում է այն պայից, որտեղից ինքը պետք է stop տա ու թողի, որ ես քայլարքայլ տանեմ։ Ես ասում եմ, ես ամեն ինչ աշխատացի ու այստեղ stop դուր։ Okay? Stop-ը կարելի է հենց ամենասկզբից, բայց ուր ուզեք կարող եք դնել իրականում այդ stop-ը։ Այս կոչվում է այս stop-ը, կոչվում է break point, ոնց որ արգելակի տեղ, կետ, հա՞։ Սա նշանակում է այստեղ կանգնի եւ արդեն այդտեղից ես քայլալքար կքայլեմ։ Ուրեմն նայեք, հիմա որ աշխատացնեմ, ինքը այս առաջին մասը ուղղակի կաշխատացնի։ Նայեք, run։ Ահա, ուրեմն զանգվածը ստեղծեց եւ alert արեց, չէ՞։ Խնդրեմ, պատուհանի վրա։ Այ հիմա մենք մտանք ուրեմն այս debugger գործիքի մեջ, չէ՞։ Ուրեմն մենք ինչա կատարվում, ուրեմն գնացինք առաջ, մենք ուրեմն ունենք երկու փոփոխական, a եւ i2։ Իմիջիալոց ստեղ կարող եք տեսնել, եկեք մի քիչ sense անեմ։ Ստեղ մեր ոնց որ երեք փոփոխականներն են, հա, այս բանին։ Ուրեմն a-ը, որը այդ զանգվածն է, i-ը եւ i2-ն, որը 4 է։ Okay։ Հիմա տեսնենք ինչա կատարվում։ Ուրեմն i-ը, որը ուրեմն 0 է, ավելի քիչ է, քան a.length։ A dot length-ի վրա որ պահում եմ, տեսնում եք 5 է, բաժանած 2 կտա 2.5, չէ՞, 2.5։ Okay, դե եկեք ուրեմն մտնենք մեջը։ Okay, մեզ պետք է AI-ը։ Եթե I-ը 0 է, հետեւաբար ինքը մեզ կտա Հակոբ։ Այսինքն հեսա D-ի մեջ մենք կդնենք Հակոբ։ Տեսակ D Հակոբ։ Okay։ Հետո AI-ի մեջ մենք կդնենք A4-ը։ Դե եկեք տեսնենք ստեղ A0-ի մեջ, այսինքն սրա մեջ մենք դնելու ենք A4, որը Nika-ն է։ Այսինքն այս Nika-ին մենք վերագրենք այստեղ։ Ուպ, տեսակ ինքը դառավ Nika։ Ահա, բայց մենք Հակոբին չենք կորցրել, որտեղ պահում ենք այս մյուս փոփոխականի մեջ։ Հիմա այդ փոփոխականից այս արժեքը մենք կվերագրենք Nika-ի տեղում, այսինքն 4-րդ ինդեքսի մեջ։ Այս i2-ը 4 է։ Վերագրում ենք այդ Հակոբին այդտեղ։ Ուպ, տեսակ հիմա Nika-ն եկավ այն կողմը, Հակոբը եկավ այն կողմը։ Հիմա մեզ ընդհանրապես պետք է այդ ինդեքսները իրար մի քան մոտիկացնել։ Դրա համար մենք ուրեմն i-ը մոտիկացնում ենք մի հատով, ինքը կդառնա 1, ինչպես տեսնում եք ստեղ,
այ երկուսն էլ մի հատով n կոմ ենք տանում, հակառակ կոմ ենք տանում, այսինքն քչացնում ենք մի հատով։ Ահա, 3 մոտիկանում են իրար։ Նորից կրկնում են գործողությունը։ Ուրեմն հիմա AI, իսկ AI-ը հիմա արդեն դառել է 1, չէ՞։ Այսինքն AI-ը Poghos-ն է։ Եկեք Poghos-ին ուրեմն հիշենք դնելով D-ի մեջ։ Ահա, տեսեք հիմա D-ն Poghos է։ Okay։ Հիմա ուրեմն iTune 3 է, 0 1 2 3 Aramis։ Հիմա մենք Aramis-ը վեցնելու ենք եւ վերագրելու ենք 1 ինդեքսի մեջ, այսինքն ստեղ, նայեք։ Պուպ, տեսակ դարավ Aramis։ Ահա։ Հիմա D-ն, որը Poghos է, մենք վերագրում ենք i2-ի մեջ, որը եղավ 0 1 2 3, այսինքն այս Aramis-ը հեսա կդառնա Poghos, նայեք ստեղ։ Պուպ, տեսակ դարավ Poghos։ Ահա։ Հիմա Eli i-ը ուրեմն մի կողմ ենք տանում iTunes Muse-ը, որպեսզի ևս մոտիկանան իրար, եւ ուրեմն իրանք երկուսն հիմա դառնում են նույն արժեքը։ Բայց ի՞նչ է ստացվում, եթե մի արժեքը ոնց որ հանեք վերագրեք իրար վրա, նույն արժեքն է, չէ՞ մնում նույն տեղում։ Նենց որ իրականում բան չի փոխվի։ Հիմա մենք ուրեմն D-ի մեջ կպահենք Petros, որը այս մեջտեղի արժեքն է։ Petros-ի մեջ կվերագրենք Petros եւ նորից Petros։ Բան չփոխվեց։ I-ը հիմա L-ի առաջ տարանք, այս անգամ արդեն while-ից դուրս կգանք, որտեղ արդեն I-ը դառնա 3, որը բնականաբար ավելի քիչ չի, քան 2.5-ը, չէ՞, 5.5-ը։ Դրա համար դուրս են գալիս։ Բուփ։ Եվ հիմա ինչպես տեսնում եք, արդեն array-ը արդեն շուրթված է։ Հիմա ընդհանրապես նկարում ենք իրան էկրանի վրա։ Բուփ։ Եվ խնդրեմ Nika, Aramis, Petros, Poghos, Hakob։ Էլի եմ ասում, այս debugging-ի գործիքը շատ կարևոր է, շատ օգտակար է, եւ ցես կարաչակեմ իրեն շատ օգտագործեք։ Հիմա մի բան, նայեք, եթե ես սա հանեմ, մեկ-մեկ, չգիտեմ, նայած ինչ գործիք եք օգտագործում կամ ինչ setting-ների մեջ եք, այստեղ կարող է ցույց տա մի հատ զգուշացնի ձեզ, որ ասի մի րոպե կարող է debug-ը մոռացել։ Պատասխանեմ ինչու։ Ընդհանրապես մենք կոդը որ գրում ենք, charge-ի ես debugger-ները մեջը թողեմ։ Debugger-ը դրեք մեջը, այն պահին, երբ որ պետք է օգտագործել debugger-ը, օգտագործեք, հետո հանեք։ Charge-ի մեջը պահել, որտեղ հետո պատկերացեք մեծ պրոյեկտ է, դուք վերցնում եք, հենց այդ tool-ը բացում եք, անընդհատ ինքը stop-ա տարվում, որտեղ ուրիշ engineer-ները debugger-ներ են շարել։ Պարզա դա մի քիչ տհաճ է։ Դրա համար միշտ առաջարկ կա, որ այդ debugger ես ուրեմն ախտա բանը, statement-ը, երբ որ օգտագործում եք, բրցնում եք, ուղղակի հանեք իրան, ջնջեք։ Ընդհանրապես դա։ Okay, we saw them ընդհանուր սա պարզ էր, եթե հարցեր ունեք, խնդրում եմ գրեք։ Կհանդիպենք, հաջողություն։